Քեյսքի 2023-ի շրջանակում Երևանում անցկացվեց Թիմ Տելեկոմ Արմենիայի առաջնային հրապարակային տեղաբաշխման Քեյսի շնորհանդեսը, որի ընթացքում հայաստանյան տարբեր բուհերի ուսանողներ ծանոթացան դրա բոլոր մանրամասներին։ Մասնակից թիմերին տրամադրվեց նաև կազմակերպության զարգացման ռազմավարական խնդիրը, որի ուղղությամբ լուծումներ գտնելու համար նրանք ունեն ընդամենը մի քանի օր ժամանակ։ Այնուհետև ժյուրին կընտրի հաղթող լավագույն թիմերին։ Մասնակցում եմ Քեյսքի պրոգրամին, քանի որ ինքը շատ հետաքրքիր է իմ համար այն առումով, որ մեր ոլորտները նույնն է։ Մենք կարողանում ենք աշխատել բազուն և շատ տարբեր իրարից քեյսերի վրա, կարողանում ենք օգտվել մեր սովորած գիտելիքներից և իհարկե այն գիտելիքները, որով մեզ տրվում է Քեյսքի ժամանակ, որպեսզի կարողանանք լուծենք այն քեյսերը, որ ժամանակին թվում էր, որ անկարելի է մեր համար, քանի որ փոքր ենք ավելի հասակով։ Վերջին 3 ամսվա ընթացքում մրցույթում ներգրավվել է ավելի քան 230 ուսանող, 30 մարզիչ, հայաստանյան 15 բուհ, ինչպես նաև տարբեր ոլորտներ ներկայացնող բազում ձեռնարկություններ։ Իսկ մինչև Քեյսքի հիմնական մրցույթը, ուսանողական թիմերն ամբողջ տարվա ընթացքում մասնակցել են տարաբնույթ տրեյնինգների, որոնց ընթացքում սովորել են լուծել գործող տարբեր բիզնեսների խնդիրներ։ Քեյսքին դա բիզնես խնդիրների լուծման մրցույթ է, որը նպատակ ունի երիտասարդներին սովորեցնել ունակություններ և իրենց կուտակած տեսական գիտելիքները, որ համալսարաններից կուտակում են, իրենք կարողանան կիրառել իրական բիզնես քեյսերի լուծման մեջ։ Այս տարի իրականացվում է 3-րդ անգամ, և այսօր մենք Քեյսքի 23-ի առաջին միկրոքեյսի հրապարակման միջոցառմանն ենք, որը լինելու է Թիմ Տելեկոմի IPO-ի մասին։ Ունենք ռազմավարական այնպիսի նախագծեր, որոնց իրականացման արդյունքում մեր ընկերությունը կկարողանա տարեց տարի բարձրացնել իր բաժնետոմսերի արժեքը, շեշտեց Թիմ Տելեկոմ Արմենիայի գլխավոր տնօրեն Հայկ Եսայանն ու հավելեց, որդեգրելով բաց և թափանցիկ գործելաոճ, այժմ ցանկանում ենք լսել նաև երիտասարդ մասնագետների առաջարկները, որոնցից լավագույնները կկիրառվեն ընկերության զարգացման գործընթացում։ Ես մեկ քայլ է ցույց տալու, որ մենք հանրային բաց ենք և բաց քննարկման ենք մեր բաժնետերի հետ, այսինքն այս երեխաները կարող են դառնալ բաժնետեր և վաղ խնդիրներ բարձրացնել ընկերության համար և նույն ռազմավարության առաջ խնդիրներ դնել, որոնք ընկերությունը կվերցնի կատարման։ Այն խնդիրը, որ դրված է, դա երևի շատ կարևոր է, թե մեր ընկերությունը վաղը ինչ արժեք է ունենալու, այսինքն ընկերությունը ինչ խնդիրներ դնի իր առջև, որպեսզի իր արժեքը ավելի մեծանա, որպեսզի ցանկացած բաժնետեր ներդրում իրականացնելու ուղված միտք ունենա և պատկերացնի ուր են ուղվելու այդ ներդրումները։ Միջոցառման ընթացքում այնուհետև տեղի ունեցավ նաև առաջնային հրապարակային տեղաբաշխում, հնարավորություններ տնտեսության, ընկերության և հանրության համար խորագրով պանելային քննարկումը։ Մրցույթի մասնակից 22 թիմերի առաջարկած լուծումներից ընտրվելու է լավագույն 6-ը, որոնք կներկայացվեն օգոստոսի 6-ին։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Azat Lurer.